Եվ այսպես 20-րդ դարից ասում են, որ ավելի շատ մարդ է մահացել սրտանոթային հիվանդություններից, քան բոլոր պատերազմները միասին վերցված։ Այս համատեքստում ինչպիսին է իրավիճակը մեզանում։ Նախ ես եմ շնորհակալ հրավերի համար։ Իրոք շատ արդիական հարց է բարձրացված, այո, ինչպես ամբողջ աշխարհում, նույնպես Հայաստանում եւ մասնավորապես Սյունիքի մարզում, նույնպես վիճակագրությունը խոսում է դրա մասին, որ ամենաշատ մահացությունները բնակչության շրջանում պայմանավորված է սիրտ անոթային հիվանդություններով։ Եվ մի փոքր մինչ այդ հարցին կպատասխանեմ, անդրադարձ կատարեմ հիվանդանոցի մասին, պատմության մասին, ինչու հենց Սյունիքում, ինչու հենց սրտաբանական, և հենց դա է պատճառը, որ Ֆրանսիայի Մարսել քաղաքի մեր հայրենակիցները բժիշկ Ավետիս Մատիկյանի գլխավորությամբ, ուսումնասիրելով տարածաշրջանը, Հայաստան աշխարհ, ուզում են մի լավ բան անել Հայաստանի համար։ Եվ նրանց մոտ հղացավ այն միտքը, որ այո, Սյունիքի մարզում ներառյալ Ղարաբաղը, այսինքն Հայաստանի հարավային հատվածը, Լեռնը Հայաստանը շատ մեծ խնդիր ունի սրտաբանական մասնագիտական նեղ ծառայության, որտեղ անընդհատ հիվանդները տեղափոխվում են Երևանից, դե միայն գիտենք, որ Երևանում կար մինչև այս նեղ մասնագիտական կենտրոն, որտեղ կարող է ցուցաբերել բարձր մասնագիտական սրտաբանական օգնություն, հիվանդների մի մասը ճանապարհին մահանում էր, կամ մի մասը երբ որ հասնում էր Երևան, արդեն այն վիճակում, որ կամ անհնար էր ցույց տալ բժշկական օգնություն, կամ ցույց տված օգնությունը չէր ապահովում այն արժեքը, այն արդյունավետությունը, ինչ որ կարող է ապահովել, եթե տեղում իրականացվեր այդ գործողությունը։ Եվ դրա համար որոշվեց հիմնվել ֆրանս-հայկական սիրտանոթային կամ սրտաբանական կենտրոնը, որը դեր ստանձներ ազդելու հիվանդների միանշանակ և մահացության և կյանքի որակի վրա։ Եվ այո, ասեմ, որ Սյունիքի մարզում, այո, ամեն առաջի տեղը սիրտանոթային մահացուներից գրավում է, ամրաժարչական մահացուներից գրավում են սիրտանոթային հիվանդությունները, մասնավորապես սրտամկանի սուր ինֆարկտը։ Ինչով է դա պայմանավորված ըստ ձեզ։ Պայմանված է նրանով, որ մարդու ամենակարևոր օրգանը դա սիրտն է, և երբ որ սիրտը դադարում է բաբախել, մարդը մահանում է։ Կարևոր օրգանը սիրտն է, և այս մարզում առավել ևս ես այս 2.5 տարիների աշխատանքի ընթացքում իմ ուրույն ստատիստիկան եմ կատարել, և այն եզրանգման եմ եկել, որ այս մարզում շատ բարձր է նաև զարկերակային հիպերտենզիան, շաքարային դիաբետը։ Համա եթե չափազանցնեմ, ամեն երկու հիվանդից մեկը տառապում է կամ զարկերակային գերճնշումով, կամ շաքարային դիաբետով, որոնք համարվում են այդ սրտի իշեմիկ հիվանդության ռիսկի ֆակտորներ, որոնք միանշանակ բերում են այդ անոթների ախտարման։ Իսկ թե ինչով է պայմանավորված բարձր զարկերակային ճնշումը, իմ կարծիքով մի քանի պատճառներով, նախ այս Լեռնային, քանի որ Լեռնը Հայաստանը կոչվում է, այս բարձրադիր մթնոլորտային բարձր ճնշմամբ, ինչպես նաև գենետիկ նախատրամադրվածությամբ, հայազգը, ոչ միայն Սյունիքի մարզը, գենետիկ նախատրամադրվածություն ունի սիրտանոթային հիվանդություններին, և ես կարծում եմ նաև պատերազմի հետքերը, որտեղ այն արմիջական մասնակցությունը ունեցել է Ղարաբաղյան պատերազմին, այդ ստրեսային ֆոնը։ Սովորաբար ասում են նաև այդպիսի մի կարծիք կա տարածված, որ հայերը մինչև դանակը ոսկորին չի հասնում, բժշկի չեն դիմում։ Այս առումով ինչ խնդիրներ եք տեսնում, որ հնարավոր է կանխարգել մինչև հիվանդության զարգացումը։ Գիտեք, իրոք ունենալ հենց Սյունիքի մարզում կամ Սյունիքի սրտում, Գորիսում նման ժամանակակից մասնագիտական սրտաբանական կենտրոն և չդիմել բժշկի, դա ուղղակի անկարելի է։ Իրոք այս իմելի ստատիստիկան ցածր, որովհետև ոնց որ ժողովուրդը խավարի մեջ նստած լինի, ջահել տղաներ 35-30 տարեկան հասնում են այն վիճակում հիվանդանոց, որ արդեն ինքը հաշմանդամ է, դու անում ես գործողությունը, բայց գիտես, որ հիվանդը առողջ դուրս չի գալու, որտեղ դա սրտամկանի ինֆարկտ արդեն ձևավորված, դա հաշմանդամություն է, դա մկանի կորուստ է, դա վնասում է։ Դրա համար մենք անընդհատ փորձում ենք աշխատել մարզի մյուս հիվանդանոցների հետ, հիվանդանոցների սրտաբանների հետ, թերապևտների հետ, որոնք առաջինն են շփվում հիվանդի հետ, որպեսզի մենք կարողանանք կատարել այդ լուսավորչական աշխատանքները, որ մարդիկ իման ինչ գանգատի դեպքում, որտեղ մարդը կրծքավանդակի ցավ է ունենում, առաջինը գնում է, չգիտեմ, գաստրոէնտերոլոգի մոտ, ասում ասեցի ստամոքսը ստուգեմ, ասում ասեցի մկանային ցավը սկսեցի, չգիտեմ,
այդ մկանային ցավերի վրա ազդող դեղորայք խմեմ անցնինոր, բայց ինքը ինֆարկտ է տալու, արդեն գալիս է ծանր անբավարարության հիվանդանոց։ Ստեղ, այո, ի տարբերություն Երևանի, քանի որ ես Երևանում եմ աշխատել, մեծ արդեն տարբերություն կա, որտեղ այնտեղ հաստատ է այն մակարդակի, որ հիվանդը առաջ կրսքանդակի ցավերում դիմում դիմա սրտաբանի։ Ստեղ ամենավերջինն են դիմում սրտաբանի։ Դա մեր խնդիրն է անընդհատ, մարդկանց ասում ենք, բժիշկների հետ աշխատում ենք, տեղեկացնում ենք, ներկայացնում ենք, որ ամենառաջինը գնա թող սրտաբանը քեզ ասի, չէ, ես իմ պրոֆիլը չի, գնա թող թերապևտն այի, գնա թող, չգիտեմ, ստամոքսալիքային համակարգի մասնակետ դարինի արթաբանն այի, գնա մկանացավերի դեղ խմի եւ այլն։ Գուցե նաեւ պատկերացումները այլ են, այսինքն մտածում են, որ հենց տենտավորման փուլն է իրականացվում եւ այդ նախնական բույս զննման եւ մնացած այլ ծառայությունների մասով հանրային իրազեկությունը բավականին ցածր է։ Ինչ եք կարծում։ Իմ կարծիքը հետևյալն է, ես ասեմ մեր հիվանդանոցի ստատիստիկան մի փոքր, ուրեմն հիվանդանոց այս 36 տարվա մեջ դիմել է մոտավորապես 4000 հիվանդ, դե ահռելի բաժինը Սյունիքի մարզից, ճիշտ է, Երևանից էլ ունենք հիվանդներ, Ղարաբաղից էլ ունենք հիվանդներ, մի քանի հիվանդներ արտերկրից էլ կան, բայց մեծ առյուծի բաժինը դիմել է Սյունիքի մարզից, եւ այդ 4000 հիվանդից մոտավորապես 15-20%-ին է կատարվել ձեր ասած կորոնարոգրաֆիա կամ ստենտավորում կամ ավելի խորը մասնագիտական հետազոտություններ։ Այսինքն մոտ 80% է ուղղակի կատարվել է կոնսուլտացիաներ սրտաբանի, էլեկտրասրտագրություն, էխոսրտագրություն, լաբորատոր հետազոտություններ, ծանրաբեռնվածության տեստեր, 24 ժամյա EKG հետազոտություն, EKG մոնիտորինգ եւ նշանակվել է դեղորայք, որ կկանխարգելի հետագայում սպասվող սիրտանոթային բարդությունը, այսինքն սրտամկանի ինֆարկտը, իր բոլոր բարդությունը, այսինքն եղել է բարձր զարկերական հիպերտենզիա, նշանակվել է ճնշման դեղորայք, ունեցել է արիթմիա, նշանակվել է դրա դեղորայք, այսինքն ժողովրդի մոտ գիտեն, մի փոքր էլ ենք արդյունքը կատարածված, որ մենք պատրաստ չենք, որ մտնենք այդ հիվանդանոց, պիտի բոլորը զոնդավորվեն, ստենտավորվեն, ես չեմ կարող ասեմ, որտեղից է այդ թյուր կարծիքը տարածվել, բայց դա մի կենտրոն, որտեղ հիվանդին արվում է այն, ում ինչ անհրաժեշտ է, նորից եմ կրկնում, 80% մոտ ընտրվել է դեղորայքային բուժման տակտիկան։ Այդ 4000 հիվանդներից խնդրում եմ նշել, թե մոտավորապես ինչ տարիքային խմբում են ավելի շատ գերակշռող հիվանդները։ 4000 հիվանդներից մոտավորապես կենտրոն դիմող հիվանդներից տարիքայինը, էլի զգալի մասը, մոտ 80%-ը 30-ից մինչև 60-65 տարեկան մարդիկ են, եւ մեծ մասը, նաեւ միանգամից անդրադարձ կատարեմ, արական սերրի, քանի որ սիրտանոթային հիվանդությունները որպես կանոն հանդիպում են տղամարդկանց մոտ մինչև 50-60 տարեկանը, 60-ից բարձր արդեն հավասարվում է, երբ որ տարիքը 60-ից բարձր արդեն դա հստակ ստատիստիկա է, փաստացի, որ 60-ից բարձր համայրականանց ու տղամարդկանց դիմելիությունը հավասարվում է, բայց մինչև 60 տարեկանը, այո, հիվանդների մոտավորապես 70-80%-ը դա արական սերրի ներկայացուցիչներն են։ Ի տարբերություն վանաձև գեղձիվանության, ասենք նույն մեզ բոլորիս հայտնի ԶՈՊ կամ թիրեոտոքսիկոզ կոչվող հիվանդությունը մեծ մասամբ հանդիպում է կանանց մոտ, իսկ այս սիրտանոթային հիվանդությունը տղամարդկանց մոտ։ Որոշակիորեն արդեն նշեցիք կենտրոնի մատուցող ծառայությունների մասին, բայց կխնդրեմ մի քիչ ավելի ընդարձակ ներկայացնել, թե ինչ է հնարավոր, ինչպիսի բուժում է հնարավոր ստանալ այսօր եւ որքանով է ֆրանս-հայկական կենտրոնը որպես տարածաշրջանային կարևորագույն կենտրոն կարողանում լինել առանձնահատուկ եւ ինչով։ Սրտանոթային կենտրոնը, ինչպես ասեցի, հագեցված է ժամանակակից հնարավոր բոլոր սարքավորումներում։ Ես ուղղակի ամպագորգոր արտահայտություն արած չեմ լինի, եւ ես ասեմ, որ այն եզակի կենտրոններից է Հայաստանի շրջանում, որ ոչ մի, այլ մենք երկու վիրասրահ ունենք, որ միաժամանակ կարող ենք երկու հիվանդ ընդունել կորոնարոգրաֆիայի կամ ստենտավորման նպատակով, ունենք նաեւ եզակի մի գործիք, որ կոչվում է ստրես էխոսրտագրություն կամ ծանրաբեռնվածության տեստ, որը ես չգիտեմ Երևանում կա թե չկա, դա մի գործիքա, որ ունի շատ մեծ զգայունություն է սրտի իշեմիկ հիվանդության ախտորոշման փուլում, գիտեք, այդ գործիքը երբ որ չկար կամ այն կենտրոնը որտեղ չկա, հիվանդի մոտ կա կորոնարոգրաֆիա հիվանդություն թե չէ, կատարում ես կորոնարոգրաֆիա, այսինքն պետք է մտնես այդ ժողովրդի հայտնի զոնդավորում կոչված տերմինով, տեսնես կա թե չկա, երբ որ այս գործիքը կա, այս գործիքի միջոցով մենք ասեմ, որ մեր կորոնարոգրաֆիաների քանակը մաքուր, որ հիվանդին ուղղակի դիագնոստիկ նկարում ես, տեսնես թե չկա, ասում ես խնդիր չկա, գնանք համար ապրի։ Սա միջոցով, եթե այն ժամանակ
10-ից 5-ին, 6-ին կատարում էր կորոնարոգրաֆիա, որպեսզի հասկանար կախնդիր թե չէ, հիմա կատարում է 10-ից ընդամենը 1-ին կամ մաքսիմում 2-ին։ Այսինքն զգալի մոտավորապես 50%-ի չափով իջացրել է դիագնոստիկ հնարավորությունը, որտեղ սա շատ սպეციფიկ է, այսինքն հիվանդին միաժամանակ մենք ծանրամերոցան տեսնենք, ունենում ենք էխոն, ԷԿԳ-ն ոնց է փոխում։ Եվ դա զգայունությունը շատ բարձր է, եւ դրանով մենք տեսնում ենք, որ կարող ասում եմ ցավ ունեմ, ցակոտում եմ, ես ունեմ, պետք չի որ տանենք կորոնարոգրաֆիան, ենք հասկանանք խնդիր կա թե չէ։ Դրա միջոցով հասկանում ենք խնդիր ունենք թե չէ։ Մենք ունենք ժամանակակից զինված լաբորատորիա, որ աշխատում է 24 ժամ եւ էքսպրես լաբորատորիա, որտեղ կատարվում է այդյան ընդհանուր իմունոլոգիական, բիոքիմիական անալիզներ, սրտաբանական ամբողջ սպեկտրի։ Եվ քանի որ գիտենք ինք, որ քաղաքի շրջանում, մարզի շրջանում չկա նաև մասնագիտացված լաբորատորիա, որ կատարեր վանաձեգերտի հիվանդությունների համար անհրաժեշտ անալիզներ, մենք դա էլ ենք դրել, դա է կատարվում։ Ունենք ռեանիմացիոն ծառայություն, հագեցված ժամանակակից էլի բոլոր հնարավոր սարքավորումներով եւ դեղորայքով, եւ ես էլի ապագոնորը ատացուն ասած չեմ լինի, որ լինեմ մեր դեղորայքը հիմնականում ներկրվում է Ֆրանսիայից, եւ որակի մասին էլ չխոսենք, որ կան դեղեր, որ ասենք Հայաստանում կարող անհնար է նաև ճարելը նմանատիպ դեղեր, բայց ոնց որ ասացի, այդ ֆրանսիացի հովանավորները անընդհատ ուշադրություն են դարձնում եւ սարքավորումներին եւ դեղորայքին։ Ունենք ժամանակակից հագեցված մոնիտորներ, որոնք կարող են իրականացնել հիվանդի 24 ժամյա մոնիտորինգը կենսական կարևոր ֆունկցիաների։ Ունենք ժողովրդին հայտնի հոլտեր հետազոտություն, որ այսինքն ժողովրդը ունի մարդու մոտ կարիթմիա, այդ պահին դու անում ես, չես ֆիքսում, բայց դա սարքա կպցնում ես հիվանդի վրա, ինքը գնում է տունը ու 24 ժամ այդ սարքի վրա գրանցում է ցանկացած ռիթմի շեղումներ, ու այն թաքնված խնդիրը արիթմիա, որ կարող է սովորական հետազոտությամբ չհայտնաբերվի, դրանով հայտնաբերվում է։ Ինչպես ասացի, կատարվում է կորոնարանոցների ստենտավորում, կատարվում է կորոնարանոցների անգիոգրաֆիա, կատարվում է երիկամային անոթների ախտորոշում, պերիֆերիկ անոթների ախտորոշում, եւ այս ամեն ինչը չեմ ուզում հիմա դրա մասին խոսեմ, որ մոտ ապագայում պլանավորված է ընդլայնել եւ հետազոտությունների քանակը եւ գործիքավորման տեսակները եւ այլն, երբ որ կլինի նոր ժամանակ կասենք։ Այդ ծառայությունները ստեղծան մեծ մասամբ բավականին թանկ են, եւ ձեր գնութագրման որքանով են հասանելի այսօր հանրության համար։ Այո, ես կիսում եմ ձեր կարծիքը, որ սիրտ անոթային հիվանդությունների մասնագիտական տրամադրվող հնարավոր վիրահատությունները շատ թանկ են եւ ժողովրդի ասեմ մի մասի, այլ մեծ մասի համար մատչելի չեն։ Դրա այդ ուղղությամբ էլ մտածվում է կենտրոնի հիմնադիրները, եւ ես ժամանակ առ ժամանակ կատարվում է իրոք, ասենք, ինչ որ հապրանքի գովազ չեմ անում, որ ասեմ աննախադեպ ակցիաներ կամ զեղչեր, բայց զգալի զեղչեր, որպիսի հիվանդների համար մատչելի լինի։ Հիմա հենց այս պահին էլ զգալի զեղչային ճկուն համակարգ է գործում, որ կորոնարոգրաֆիան ստենտավորը համարյա Երևանում, Հայաստանում հայտնի գներից 50% զեղչով, որպիսի մարդկանց մատչելի դառնա, օգտվեն։ Եվ ես առաջ անցնելով ասեմ, եթե հիվանդը գալիս է պլանային հետազոտվման ու կարիք ունի ստենտավորման, բնական է պետք է վճարի, որ ստենտավորի, բայց ես կարամ ասեմ, որ ու ամբողջ մարզն էլ կարա փաստի չեղը, մի հիվանդ, որ սուր սրտաբանական վիճակով կյանքի մտած պարածող մտնի հիվանդանոց ու անհրաժեշտ լինի ստենտավորում, եւ ինքը ֆինանսապես պատրաստ չինի ու չկատարվի, չկա տես մի դեպք, որ հիվանդը մտել է կարիք ունեցած ու չկատարվի, որտեղ մեր արժեք նպատակադրված, որ հիվանդի կյանքը փրկվի, առողջությունը նոր, ֆինանսական մյուս մասը։ Ստենտավորման հետ կապված սովորաբար զուգահեռներն անցկացնում Վրաստանի հետ, ինչպես է ստացվում, որ նույն ծառայությունը Վրաստանում բավականին մաչելի, իսկ Հայաստանում ոչ։ Ինչով է բացատրում այս հանգամանքը։ Գիտեք, ինձ էլ է հասել այդ խոսակցությունները, եւ ես իմ սեփական անդրադարձն եմ կատարել, խոսել եմ եւ ստենտ ներկրող ֆիրմաների ներկայացուցիչների հետ, խոսել եմ շատ բժիշկների հետ, խոսել եմ նաեւ առողջապահության համակարգի որոշ աշխատողների հետ, եւ ես եկել եմ այս եզրակացությանը։ Նախ ասեմ, հիմա շուկայում տարբեր տեսակի, տարբեր երկրների ստենտներ կան։ Այսինքն գիտեք, որ ինչպես Հայաստանը, այնպես էլ Վրաստանը, իրանք չեն արտադրում ստենտ, եւ անհրաժեշտ բոլոր պարագաները,
որտեղ ժողովրդը մենակ ասում է ստենտ, գիտի ստենտն է։ Ստենտը տեղադրելու համար մոտավորապես 10-12 անուն գործիք է օգտագործվում, որոնք նույնպես մեկ անգամյա օգտագործման են եւ բավականին մեծ գումար արժեն։ Այսինքն մենակ ստենտի գնով չի պայմանավորված ստենտավորումը։ Ես ձեզ ասեմ մոտավորապես երևի ստենտի գնի 50%-ն է ստենտի գինը, իսկ մնացած 50%-ը պայմանավորված է տարբեր տեսակի ուրիշ գործիքներով։ Եվ ես խոսել եմ այդ ստենտ ներկրող ֆիրմաների հետ, որ նույն ֆիրման Գերմանիայում որ արտադրում է ստենտը, ինքը կապ չունի Վրաստանին, Հայաստանին նույն գնով է տալիս։ Չկա հատուկ գին Վրաստանի համար, հատուկ գին Հայաստանի համար։ Եվ այն գինը, որ Վրաստանում ասում են, համարյա այդ ֆիրմայի տված ստենտի ինքնարժեքը չի ծածկում։ Ստեղից հարց է առաջանում. Եթե դուք ասեիք, որ դա Վրաստանի քաղաքացու համար է այդքան մատչելի, դրա բացատրությունը կան, ես կասեի, որ պետությունը իր վրա է վերցրել։ Պետու ոնց որ մենք այս տարի ունենք, այս երկու տարի արդեն ունենք մեր երկրում էլի կյանքի փրկության ծրագիր, որ սուր ինֆարկտով հատուկ կրիտերիաներով մարդկանց ստենտավորումը լրիվ անվճար է։ Հիմա կարող Վրաստանը մի քիչ ավելի մեծ ռեսուրսներ ունի եւ իր քաղաքացիների համար դեղապատ ստենտներն է վերցնում որոշակի մասը իր վրա եւ այլն եւ այլն, բայց եթե մեր քաղաքացին գնում անտեղի ոչ քաղաքացի ու շատ մաչելի ստենտավորումը, այդ երկու բացատրություն կա այս հետեւությունը, կամ ինչ որ Վրաստանի քաղաքացու պասպորտի կամ իր անձնագրի անվան տակ որպես տեղի քաղաքացի է օգտվում այն ասպետության մեջ, կամ դրվում է ոչ ժամանակակից աշխարհին հայտնի բրենդային ստենտներ, որտեղ նույն ստենտները փակագծերը բաց են, նույն Չինաստանում տարբեր նույն տեսակի նույն տուփով փաթեթավորումա, բայց չկա այդ FDA կամ CMR հասկացողություններ կա ամբողջ աշխարհում, որ այսինքն ամբողջ աշխարհի առողջապահության այդ կազմակերպությունը տալիս է իր երաշխիքը այդ ստենտը օգտագործելու, որը հիվանդի կյանքին կամ կապահովի երկարատև ապրելիություն։ Դրա համար հարց առաջանում, արդյոք կա այդ ստենտները, որ դրվում է ունեն այդ երաշխիքը, որ դրվում է այդ հիվանդներին, թե չէ։ Ես այդ երկու բացատրությունն ա, կամ այդ իրանց պետ պատվեր ծրագրից ա օգտվում քաղաքացին, կամ էլ դրվում ա կներեք Չինաստանում կամ չգիտեմ այլ ուրիշ երկրում փաթեթավորված ոչ անհրաժեշտ որակի ստենտ։ Հիմա եթե վերադառնանք Հայաստան, երաշխավորվում է արդյոք կյանքը մարդու ստենտավորումից հետո եւ ինչ ժամանակահատված նվազագույնը։ Շատ լավ հարց ա, գիտեք, որ մեր ժողովուրդը դիմում ա հիվանդանոց ու ասենց ասեմ մի փեշել փող ա տալի, գիտես ինքը իրան չի հետաքրքրում, ինքը պիտի հիվանդանոցից դուրս գա առողջ ու ապրի 120 տարի։ Բայց ցավոք սրտի ես անընդհատ խոսում եմ ժողովրդի հետ, ասելով, որ ստենտավորումը դա հիվանդին չի առողջացնում, վտանգն է հեռացնում։ Մենք հիվանդին ստենտավորելով իրան վտանգավոր հիվանդից դարձում ենք անվտանգ հիվանդ, բայց ոչ երբեք առողջ, որտեղ այդ հիվանդությունը ինձ թվում է ժամանակն ամ երկու բառով խոսել այդ հիվանդության մասին, կոչվում է աթերոսկլերոզ կամ խոլեստերինի փոխանակության խանգարում։ Երբ որ սկսում է մարդու այդ խոլեստերին կոչվող նյութը եւ մի շարք տարբեր մեխանիզմներով, ես հիմա չեմ ուզում դրանց վրա անդրադառնամ, անոթի լուսանցքը նեղացնում է եւ այդ անոթը, որ սրտամկանին այրուն է հասնում, սկսվում է համապատասխան քանակի այրուն չհասնել եւ մարդն ունենում է սրտի քաղց, դրա համար կոչվում է սրտի իշեմիկ կամ սրտի քաղցի հիվանդություն։ Այսինքն մարդը սրտի քաղց է ունենում, որի սիմպտոմները հետեւյալն են. սկզբից ծանրաբեռնվածության ժամանակ, այսինքն քայլելուց, աշճան բարձրանալուց կամ ֆիզիկական գործանելուց կրծքանվանակում դիսկոմֆորտ են զգում, ծանրության զգացում, կոկորդում խեղտոցի զգացում, որը կարող է տարածվի դեպի ստորին ծնոտը կամ ուսերը կամ թիկունքի շրջանը կամ երկու ձեռքերի շրջանը, տարբեր մարկասմոտ տարբեր դրսևորումներ կարող ունենալ, բայց կարևորը կապված է ֆիզիկական լարվածության հետ սկզբնական շրջանում ու տեղակայում այդ կրծքավանդակի մասում կամ նաև ատիպիկ ձևեր, որ էպիգաստրալ կամ այս վերորովայնային շրջանում է տեղակայվում, ունենում է խեղտոցի, սեղմոցի զգացում։ Դա նախանշան է, որ հիվանդը պետք է դիմի բժշկի, ոչ թե ասի մրսեցի կամ չգիտեմ մկանային ցավա կամ ստամոքսա ցավում եւ այլն եւ այլն։ Երբ որ մենք ախտորոշում ենք սրտի իշեմիկ հիվանդությունը, էլի հիվանդների մոտ շատ մի սխալ կարծիք կա, որ ով մտավ կորոնարոգրաֆիա արվեց, միանգամից ստենտավորում են, չէ։ Երբ որ ախտորոշվեց սրտի իշեմիկ հիվանդությունը, դա ունի իր տարբեր դրսևորումները, կա լարվածության ստենոկարդիա, այսինքն որը կարաս տարիներով դեղորայքային բուժման վրա կայուն ունենաս, այսինքն մարդը կայուն իր դեղորայքի խմի եւ կայուն հետեւի։ Իսկ երբ որ արդեն մարդը գալիս է սուր կորոնար կամ սուր ինֆարկտ կամ անկայուն ստենոկարդիա, տարբեր անուններով հայտնի ժողովրդին վիճակում, ժամանակակից բժշկության մեջ փաստված է բազմահազարանոց կույր ռանդոմիզացված հետազոտություններով, ուղեցույցներով, որ դեղորայքային բուժումը չի տալի լավ արդյունք, այսինքն սուր ինֆարկտը դեղորայքային բուժման ֆոնի վրա կամ անկայուն ստենոկարդիան կամ սուր կորոնար սինդրոմը
դեղորայքային բուժման վրա ունի բարձր մահացություն եւ մեծ հաշմանդամություն։ Այսինքն հիվանդի մոտ երկարակեցություն եւ կյանքի որակ ապահովումը միջամտությունը, եթե հնարավոր է տեխնիկապես ստենտավորումը, եթե չէ բաց վիրատության եղանակով։ Դրա համար ես միշտ հիվանդներին ասում եմ, որ մենք ստենտավորումից հետո դուք մի ուրիշ վիճակում եք հայտնվում, դրա համար ոչ մի ձեր մոտ վիճակ ստենտավորումից հետո դուք պետք է ձեզ հետևեք, ծխում եք, չծխեք, դեղորայք խմում եք, պետք է անպայման դեղորայք խմեք, պետք է հատուկ դեղորայք օգտագործեք, որ այդ ժողովրդին հայտնի Plavix կոչվող դեղամիջոցը, եւ իմիջիալուց ասեմ, որ մենք դա անվճար օրիգինալ բրենդային պրեպարատը ստանում ենք Ֆրանսիայից եւ հիվանդներին անվճար ստենտավորումից հետո տրամադրում են, որը էլի Հայաստանում աննախադեպ է, բան չկա, որտեւ շուկայում կարող են ձեռք բերել Plavix-ը, բայց հայտնի չի ինչ որակի, ինչ երկրի, ինչ տեսակի, բայց մենք հենց օրիգինալ ֆրանսիական կոչվող Plavix դեղանյութը ստենտավորումից հետո ինչքան որ պետք է հիվանդներին անվճար տրամադրվում է, որպեսզի թրոմբ չկուտակվի ստենտի մեջ։ Ու եթե հիվանդները իրենց հետևում են, մեր խորհրդային հետևում են, գտնում են բժշկի զգողության տակ, դեղորայքը օգտագործում են, կա միջազգային ստատիստիկա, որ ոչ դեղապատ, ինչայլոց էլի անդրադարձ կատարում, ասեմ կան ստենտների երկու տեսակ՝ դեղապատ եւ ոչ դեղապատ։ Դա ի՞նչ է նշանակում։ Միշտ մենք հիվանդներին ասում ենք, անմիջական արդյունքը նույնն է, կապ չունի այս պահին քո ստենտ ասած չմեռնելու, ապրելու համար կապ չունի, որ ստենտն ա դրվում դեղապատ թե ոչ դեղապատ։ Խնդիրը երկարատևության մեջ է։ Միշտ ասեմ ձեզ, որ ժողովրդը ստենտը փակվեց, ստենտը փչացավ եւ այլն, ստենտը դա չի փակում, չի փչանում, ստենտը ցմահ է, հիվանդությունն է կրկնվում։ Ստենտը դա կոպիտ ասեմ, ժողովրդը ասում է պրուժին, դա էնդոպրոտեզա, որ եթե հիվանդությունը կրկնվում է, ծաղկակամբի պես ստենտի միջով աճում, անոթի լուսանցքը փակում է, կամ մետաղը ոնց որ նագարակալվում, նեղից բանանում։ Հիմա ոչ դեղապատ ստենտ ուղղակի մեխանիկորեն լայնացնում է անոթը ու հոսքը վերականգնում է, ու չի պայքարում այդ հիվանդության կրկնման կամ վերանեղացման դեմ։ Եվ եթե կրկնվում է, ամբողջ աշխարհի ստատիստիկան ոչ դեղապատ ստենտի պարագայում 20-25% է, որ հիվանդությունը կարող է կրկնվի։ Այսինքն 100-ից 75-ը ստենտավորումը ու ստենտավորված անոթների ոչ մի խնդիր չի ունենում։ Այս դրա համար ապրում է մինչև երկար փորձերություն, եթե հիվանդությունը չի կրկնվում եւ այդ անոթի եւ ոչ ստենտավորված անոթի պարագայում։ Իսկ դեղապատ ստենտի առավելությունն է, որ հատուկ տեխնոլոգիայով իր վրա հատուկ դեղորայք կա, որ ինքը 6 ամսվա ընթացքում արձակվում է ու պայքարում է այդ վերանեղացման կամ ռեստենոզի դեմ, ու չի թողում, որ այդ հիվանդացածը կնեղանա, ու իր պարագայում որ կարող նեղանա, կազմում ընդհանրապես 8-10%։ Նայած ինչ երկարությանը ախտանում է, նայած շաքարային դիաբետ ունի հիվանդը, թե չունի, ռիսկը ավելի է նվազեցնում։ Հա, այսինքն կրկնման ռիսկը նորից 0 չի, բայց մոտ 3 անգամ ավելի քիչ է ռիսկը, որ կարողանա, բայց 0 չի։ Այս է տարբերությունը դեղապատ եւ ոչ դեղապատ ստենդների։ Դրա համար մենք միշտ ասում ենք ժողովրդին, եթե ձեզ հետևեք, չծխեք, չխմեք, դեղորայք օգտագործեք, խոլեստերինին հետևեք, ճնշմանը հետևեք, շաքարունեք, շաքարին հետևեք, գտնվեք հսկողության տակ, առողջ ապրելակերպ ապրեք, այդ յուղոտ ճարպոտից հեռու մնաք, հիպոդինամիան, այսինքն պասիվ ակտիվությունը ֆիզիկական կամ նստակյաց կյանքը չլինի, սկսեք քայլել, շարժվել։ Եղել են նաև դեպքեր, երբ որ ստենդավորումից 1-2 տարի հետո հիվանդը մահանում է, եւ հանրության շրջանում կա այնպիսի կարծիք, որ շատ հաճախ օգտագործվում է մահացած մարդու ստենդը։ Հնարավոր է արդյոք դա, թե ոչ։ Եվ որտեղից այս տեսակետը ըստ ձեզ։ Ավելի գլոբալ ես պատասխանեմ հարցին, ոչ թե ստենտավորումից 1-2 տարի հետո եղել է, որ հենց ստենտավորումից 1 օր հետո, 2 ժամ հետո էլ են մահացել, եւ հիվանդների մոտ կային կարծիքը կամ հարազատների մոտ, որ հիվանդին ստենտավորեցին, մահացավ։ Ուրեմն հիվանդը երբեք ստենտավորումը չի բերում հիվանդի մոտ մահացության։ Ստենտավորումը այդ մեթոդը, որ հայտնաբերել են ու ներդրվել է ժամանակակից բժշկության մեջ, մի նպատակ ունի՝ հիվանդին կյանք տա, հիվանդի կյանքը երկարացնի։ Այդ ուրիշ բանա, որ հիվանդը ընդունվում է, ոնց որ քիչ առաջ խոսեցինք, դանակը ոսկորին հասած, որտեղ ասի, որ ժողովուրդը անկարելի է նստած խավարի մեջ նման կետրոն, բայց հիվանդին դիմում է սուր ինֆարկտի մեջ։ Ուրեմն ասեմ, սուր ինֆարկտը դա ի՞նչ է, դա կոչվում է սրտամկանի մահացում։ Սրտամկանը այրյուն է ստանում, անոթը փակվում է, սկսում է մկան այրյուն չստանալ ու մահանալ։ Եվ սրտամկանի մահացումը, դա ինֆարկտը անդարձելի պրոցես է, այսինքն անոթը փակվեց, մկանը եթե մահացավ, դա անդարձելի, ինչ ուզում ես այլ վիրահատի, ինչ ուզում ես այլ չի վերականգնվում։ Դա նմանա մի բանի, պատկերացրեք, IG-ա այրյուն է ստանում, IG-ա ջուր է ստանում, սնուցում է ստանում։ Հիմա եթե ջուրը կտրես ու 2 տարի հետո բացես այդ IG-ի վրա, իմաստ չկա, դու պտուղ չես ստանալու, որովհետև բերքը չորացել է։ Նույն ձևի սրտամկանի կյանքի տևողությունը իդեալականը 2 ժամն է, այսինքն այդ ոսկի ժամանակը, որ մինչև 2 ժամը, եթե հասցնում ես հիվանդին նեղ սրտաբանական կենտրոն, որտեղ հնարավոր է
իրականացնել անոթի բացում ու ստենտավորում, մարդը դուրս է գալիս առանց մկանի դիֆիցիտի, այսինքն առողջ մարդ է դուրս գալիս, հաշմանդամ չի դառնում։ Եվ հենց Գորիսը ինչու ընտրված, որ այն մեջտեղն է, որ Ղարաբաղ, Մեղրի, Քաջարան, Ղափան, Սիսիան, Վայք Ջերմուկ, այսինքն որ նայեք մոտավորապես այդ երկու ժամվա մեջ հնարավոր է, եթե արագ կազմակերպել, հիվանդին հասցնել այդ մասնագիտական կենտրոն, որտեղ անոթը կբացվի, կստենտավորվի։ Բայց եթե արդեն հիվանդը գալիս է 6 ժամ ու ավել, ես ասի 2 ժամ այդ իդեալականն է, մինչև 6 ժամը ստանում ենք լավ արդյունքներ։ Եթե 6 ժամից անցած գալիս է, արդեն մկանը մահացած, ինքը մահանում է սրտային մկանի ինֆարկտի բարդությունից, սրտային անբավարարությունից եւ այլն, ոչ թե ստենտավորումից։ Մենք էլի գնում ենք, փորձում ենք ստենտավորել, բացել անոթը, շանս տալ հիվանդին ապրելու, մկանի վերականգնվելու։ Բայց եթե արդեն մեծ ինֆարկտ է ձևավորված, արդեն այդ շանսը հիվանդների մի մասը չի կարող պայքարել, մահանում է, մարդկանց մոտ կարծիքը դարձյալ այդ մարդուն ստենտավորեցին, մահացավ։ Դա էլի կոպիտ չեմ ինչի, դա ասեմ, դա անմտություն է։ Ստենտավորումը նպատակը ուղղված է հիվանդի կյանքի փրկելու, ուղղակի այս դեպքում չփրկվեց հիվանդի կյանքը, որտեղ մեծ ինֆարկտներ չծառայեց դրան։ Հիմա ստենտավորումից հետո հնարավոր է նաև որոշակի բարդություններ, ինչպես ասեցի, վերանեղացում, որ կա 8% տեղապած ստենտի դեպքում, 20-25% ոչ տեղապած ստենտի դեպքում։ Եվ կա, մենք ունեցել ենք 1-2 դեպք, հիվանդը վերադարձել է թրոմբոզով, պլավիքս դեղորայքը նշանակվել է հիվանդին անվճար տրամադրումը, բայց չի խմել այդ դեղորայքը։ Եվ եթե չես խմում, անոթի պատում թրոմբ կամ այլան լերթուկ է կուտակվում և փակում այդ անոթի պատը, որ նորից բերում է ինֆարկտի։ Այսինքն դրա համար այս բոլոր խորհուրդները հետևելը հիվանդների լուսավորչական աշխատանքները շատ կարևոր է, որ հասկանան, որ ինքը ստենդարտ առողջ չի, գնում ես ասում ծխի, խմի, դեղ չխմի, ու ասում ասում չի պիտի տենց լինի։ Եվ ես ձեզ ասեմ, ստենտավորումը մի պրոցես է, երբ որ հատուկ տեխնոլոգիայով ստենտը մեծ ուժով մխրճվում է անոթի պատի մեջ, և անհնար է մահացած մարդու անոթից այդ ստենտը հանել, և առավել ևս տեղադրել նորից մյուս անոթի, որտեղ ստենտը ինքը հատուկ տեխնոլոգիայով հատուկ գործիքի վրա տեղադրված, փակ վիճակում, երբ որ գնում ես, բացում ես անոթը և կոչվում է դա ստենտի հիշողություն, այսինքն ինքը ինչ տեսքի, որ բացվել է, համարյա նույն տեսքով մնում անոթի պատի մեջ, դու չես կարող ոչ իրան հանես այդտեղից, ոչ էլ հետ հավաքես, որ տանես տեղադրես ուրիշ բանի վրա, դրա համար դա կարծում եմ անիմաստ խոսակցություններ է։ Մի քանի տարի առաջ խոսակցություն գնաց, որ մահացած մարդկանց վրա ոչ թե ստենտներ, այլ ռիթմավար սարքեր են հանում, դրանք ուրիշ բան են, դա հատուկ սարքա, որ ռիթմ է տալիս, երբ որ մարդը ունի հազվասրտություն կամ տարբեր արիթմիայի տեսակներ, դա տեղադրվում է դրսից, ոնց որ գեներատորը հոսանք է տալիս, որ սիրտը կծկվի դրանով, դրա մասին էր խոսակցությունը, ոչ թե ստենտների, եւ ժողովուրդն էլ աստվածվեց չի խնայում, մի բան լսում են, մեկին 10 դնում ու պատմում են, դա պեյսմեյկերների, ռիթմավարների մասին էր խոսքը, ոչ թե ստենտների։ Ստենտը անհնար է մահացած մարդու վրայից անել, առավել ևս տեղադրել մի ուրիշ մարդու։ Եվ քանի որ մեր հաղորդումը արդեն մոտենում է ավարտին, կխնդրեմ ձեր խորհուրդները որպես բժիշկ մեր հեռուստադիտողներին, ինչ կասեք։ Իմ խորհուրդը, խորհուրդ կտամ, ինչպես ասեցի, որ կրծքավանդակի ամենաառաջի գանգատի դեպքում մանավանդ, եթե ձեր տարիքը 30 և բարձր է և ունեք գենետիկ նախատարածություն կամ ձեր ազգի մեջ ինֆարկտ տարած, բարձր ճնշում ունեցող կամ ստենտավորված վիրահատված մարդիկ, առաջինը դիմեք սրտաբանի, դիմեք գոնե տեղամասային սրտաբանի, եթե ձեր սրտաբանը կարիք կգտնի, որ կա ավելի նեղ մասնագիտական անհրաժեշտություն հետազոտման, կուղարկի Գորիսի ֆրանսահայկական սիրտանոթային կենտրոն, ամենակարևորը դիմեք սրտաբանի, գտնվեք հսկողության տակ։ Երկրորդը, ապրեք առողջ ապրելակերպ, ծխելը, խմելը, այդ հիպոդինամիան, այսինքն որ մարդուն ճար լինի, ավտով կբարձրանալ շենքի հարկը կամ իրան ննջասենյակ, որ միանգամից ավտոյից իջնի պարկի, դա նույնպես այդ սակավ շարժունակությունը կամ հիպոդինամիան նստակյաց կյանքը նույնպես նպաստում է ճարպակալման, հետո ճարպակալումը կբերի շաքարային դիաբետի նախատրամադրվածության և այլն և այլն։ Այսինքն գանգատի դեպքում դիմեք բժշկի, վարեք առողջ ապրելակերպ, այսինքն ֆիզիկական ակտիվ կյանք, ծխելուց, խմելուց հեռու, գտնվեք բժշկի հսկողության տակ, եթե ճնշում ունեք, անպայման հետևեք բարձր զարկերական ճնշման, որտեղ ժողովրդի մեջ մտածա, հա դե ճնշումս 160-170, բայց ինձ լավ եմ զգում, դա շատ վատ է, դա նշանակում է, որ քո այդ ռեցեպտորները կամ այդ ցավազգաց կամ բաները այնքան արդեն շարքից դուրս եկել, որ չես էլ զգում, ասենք ասում առաջ գլխա ցավեի ունեմ, հիմա չեմ ունեմ, դա չի շարում, լավ է, պետք է ճնշման դեղորայք խմի ու ճնշումը պահվի բժշկությանը, հայտնի նորմալ թվերի վրա, դա 130 ճնշումն է, այսինքն 130-ից բարձր համարվում արդեն զարկերակային հիպերտենզիա։
Շնորհակալություն հարգելի բժիշկ իմ հարցերին պատասխանելու համար։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ այսօր մեր հաղորդման հյուրն է Ֆրանս Հայկական Սիրտանոթային Կենտրոնից բժիշկ սրտաբան Կարեն Համբարձումյանը։ Ցտեսություն։